Երբ այս կառավարությանն ասում են, որ Հայաստանում արձանագրված տնտեսական ակտիվության ցուցանիշը դա ձեր կառավարման շնորհքը չէ եւ ձեր վրա այդ վերմակը մի քաշեք, մի քաղաքական падգամավոր կա Գևորգ Պապոյան, ասում է հանրային հեռուստաընկերության եթերում, այո, վերմակը մեր վրա պետք է քաշենք, որովհետեւ Հայաստանում միջավայրը գործունեություն ծավալելու այնքան լավն է, որ ռուսները նախընտրում են գալ Հայաստան, հա, բայց միջավայրի հետ կապված վերջերս ահազանգային հնչեցնում փոքր եւ միջին բիզնեսով զբաղվողները, որովհետեւ պարզվում է, որ կառավարությունը պատրաստվում է նրանց հարկել, միջ այժմ 24 միլիոն դրամ շրջանառություն ունեցող ՓՄԴ-ները չէին հարկվում, հա? Այսինքն այդ ինչպես է ստացվում, որ դուք տեղում ձեր ՓՄԴ-ներին խեղտում եք, տանում եք հարկային դաշտ, բայց ըստ ԿՊԱ-ական падգամավորի մեր հարկային օրենսդրությունը այնքան լավն է, որ ռուսները նախընտրում են գալ այստեղ եւ բիզնես գործունեություն ծավալել։ Ուրեմն ԿՊԱ-ական падգամավորները մեղավորություն չունեն։ Մեղավորությունը մերն է, որտեղ նրանք ասում են, հայտարում են եւ խոսում են այնքան, ինչքան հասկանում են։ Այսինքն նրանք մեղավոր չեն, որ նրանք չեն հասկանում, եւ նրանք մեղավոր չեն, այդ նույն ձեր նշած падգամավորը մեղավոր չի, որ ինքը անկիրթ է, ինքը ընդհանրապես տնտեսագիտություն բառը իրավունք չունի արտասանելու։ Եվ կարող ենք նրանց աշխատանքային գործունեությունը ուղղակի մի պատմական էքսկուրս կատարել եւ տեսնել ինչ արժեք են ստեղծել, ինչ նախաձեռնությամբ են հանդես եկել եւ ինչ են արել։ Հետեւաբար չեմ ցանկանա նրանց անմիտ ու ամբովանդակ հայտարարություններին անդրադառնալ, բայց փոխարենը կանադառնամ այն ձևակերպմանը, որ Հայաստանի Հանրապետությունում ամեն ինչ լավ է, դրա համար գալիս են Հայաստան։ Վիճակագրությունը այլ կերպ է փաստերը ներկայացնում։ Փաստերը ցույց են տալիս, որ ավելի շատ գնում են Թուրքիա, Ղազախստան, Արաբական Միացյալ Էմիրություններ, նույնիսկ Վրաստան եւ Ադրբեջան, ովքեր չեն գտնվում նույն տնտեսական միության կազմում Ռուսաստանի հետ, բայց նրանք նախընտրում են գնալ Վրաստանում կամ Ադրբեջանում տեղակայել բիզնեսը, քան գան Հայաստան։ Սա մեկ, այսինքն Հայաստանը ոչ թե բարենպաստ է, այլ Հայաստան մոտավորապես ներգաղթել են այն անձինք, ովքեր ունեն այստեղ որոշակի կապեր, ավելի նախընտրել են կապերը, քան այսինքն Հայաստանի հետ կապերը, քան Վրաստանի հետ կապերը։ Սա ոչ թե կառավարության կամ իշխանությունների իրականացած քաղաքականության արդյունքն է, այլ սա ի պատիվ Հայաստանի բիզնես դաշտի բարոյական սկզբունքներ ունեցող մարդկանց նրանք կարողացել են գործընկերներին տեղափոխել Հայաստան։ Գումարած, ովքեր են այդ Հայաստան տեղափոխվածները եւ ի վերջո ինչ բիզնես է տեղափոխվել։ Նույն էկոնոմիկայի նախարարությունը հայտարարում է, որ IT ոլորտն է տեղափոխվել։ Իսկ IT ոլորտը ընդամենը 1 նոթբուքով տեղափոխվում է Հայաստան, գումարները ստանում է հայկական բանկերի հաշվին, նույնքը կարող է ուղարկել ռուսաստանի բանկերի հաշվին։ Այո, այս պայմանությամբ մենք որոշակի օգուտներ ենք ստանում նրանց Հայաստանում սպառումից, որ բնակարան են վարձակալում, գրասենյակ են վարձակալում եւ այլն։ Բայց գիտեք, այդ մարդկանց մենք պետք է կապենք Հայաստանի Հանրապետությանը, որովհետեւ եթե ամեն ինչ փոխվեց աշխարհում, նրանք կամ հետ կվերադառնան Ռուսաստան, կամ կգնան այլ երկրներ։ Այնպես որ կառավարությունը այստեղ ասի, որ իրենք բարենպաստ միջավայր են ստեղծել, սա իրականությանը չի համապատասխանում ու իրականում մեր հարկերը շատ ավելի բարձր են։ Հարևան Վրաստանի հետ համապատասխան նույնիսկ շատ ավելի բարձր են։ Հիմա գալով ՓՄԴ-ներին հարկելու։ ՓՄԴ-ներին հարկելը, սա անմիտ էլ չի, ես չեմ կարող դրան բացատրություն տալ, որովհետև նամակով նույնիսկ դիմել ենք ֆինանսների նախարարությանը, ստացել ենք հարցման հետ ընդհանրապես ավերջ չունեցող պատասխան, հիմա շուտով կհրապարակենք իրենց պատասխանի պատասխանը։ Գիտեք, սովորաբար աշխարհում կամ տնտեսությունների մեջ ընդունված է փոքր, միջին կամ միկրոձեռնարկատիրություններին որոշակի պետական աջակցություն ցուցաբերվի, դրանով լուծել կամ սոցիալական խնդիրներ, կամ հետագա տնտեսության աճի համար ստեղծեն պոտենցիալ, որպեսզի դիվերսիֆիկացվեն արտադրողները եւ այլն։ Հայաստանում գործում է միկրոձեռնարկատիրության հետեւյալ համակարգը։ Մինչև 24 միլիոն դրամ շրջանառություն ունեցող արտադրական կազմակերպությունները եւ Երևան քաղաքից դուրս առևտուր իրականացնողները ու ծառայության տեսակներ, օրինակ վարսավիրություն եւ այլն, մինչև 24 միլիոն դրամ հարկ չեն վճարում։ Սկզբնական շրջանում, երբ որ այս իշխանությունը ներդրում է այդ համակարգը, շատ լուրջ ձևով ենք դիմացել դրա դեմ եւ բացատրում ենք, որ չի կարելի օրինակ վարսավիրանոցներին տրամադրել արտոնություն հարկի չվճարման համար, զուգահեռ արգելել
գիտական, որևէ փորձարարական, փորձակոնստրուկտորական լաբորատորիաների կամ ընկերությունների հիմնում օրենքով դարձելված է։ Որովհետև մենք ի վերջո պետք է գիտությանը զարգ տանք, որ կարողանանք տնտեսություն զարգացնենք, այնուհետև բոլորիս բարեկեցությունն ու անվտանգությունն ապահովենք։ Նրանք չընդունեցին, մինչև այսօր չեն ընդունել միկրոարտադրական կազմակերպությունները, որոնք որ փոխարինեցին նախկին ընտանեկան ձեռնարկատիրություններին։ Սրանք բավականին հաջողություն սկսեցին արձանագրել վերջին մի քանի տարիներին։ Մարդիկ նախաձեռնեցին տարբեր պահածոների արտադրություն, խմիչքների արտադրություն, կիսաֆաբրիկատների արտադրություն, սրանով շատ լուրջ սոցիալական խնդիր լուծվեց նախ։ Եվ երկրորդ, արդեն նրանք մրցակցության մեջ մտան խոշոր արտադրողների հետ, դրսից ներկրվող նմանատիպ ապրանքների հետ, եւ ինքը գների կայունության վրա էլ որոշակի ազդեցություն թողեց։ Եվ իհարկե տնտեսության զարգացման հեռանկարի առումով ինքը բավականին լուրջ պոտենցիալ է, որը պետք է անդադ օգտագործել։ Ինչ անում կառավարությունը այս նոր նախաձեռնությունով։ Միկրոարտադրականներին բերում է հարկման դաշտ, այսինքն նրանց ամբողջությամբ հարկում է, առևտուր իրականացնողներին դեռևս թույլատրում է արտոնյալ պայմաններում աշխատել։ Այսինքն արտադրողին հարկում է, առևտուրանողին ոչ։ Կարճ ձևակերպած, այո։ Ինչու՞։ Չէ՞ որ արտադրողին հարկել է, եթե նա փոքր եւ միջին բիզնես է, կարող է բերել այդ արտադրական ընկերության փակման ուղակի։ Չգիտեմ, դա ախր ինչու՞ հարցին պատասխանելու համար երբեմն պետք է նաեւ կարողանալ նրանց նման մտածել, բայց վստահեցնում եմ, որ դա անհնար է, այդքան հնարավոր չի ցածր մակարդակի մտածել։ Ցանկացած երկիր, տարածաշրջան, եթե ցանկանում են զարգացնեն, գնաճ զսպեն, անկախ լինեն եւ այլն եւ այլն, դրա համար արտադրությունը թիվ 1 հենասյունն է, թիվ 1։ Եվ այն երկրները, ովքեր ընտրում են առևտրի ուղին, նրանք որոշակի պետությունների կամ որոշակի երկրների ժողովուրդների համար լինում են կամ սպասարկող անձնակազմ, կամ ուղղակի արտագաղթում են այդ տարածքից։ Հիմա այս կառավարության քաղաքականությունը ո՞րն է, Հայաստանը դարձնել սպասարկող երկիր Թուրքիային եւ ոչ միայն։ Գիտեք, երբ որ Հայաստանի արտադրություններին փակում են կամ արտադրողներին հարկում են, առևտրականներին ոչ, եթե զուգահեռ բանակցում են, որ բացեն Թուրքիայի այդ դարպասները, ապա ձեր հարցի պատասխանը, այսինքն գործողություններով հիմնավորվում է, որ այո, ցանկանում են դարձնել։ Իրական նպատակը ո՞րն է, չգիտեմ։ Մենք արդյոք Հայաստանում ծնված, Հայաստանում մեծացած եւ Հայաստանում ապրած մարդկանց մեջ կունենանք այդ աստիճան Հայաստանի հանդեպ ճշնամանք տածող անձ, կունենանք արդյոք, թե չէ։ Դժվարանում եմ պատկերացնել, որովհետեւ միայն մարդը պետք է այս երկիրը չսիրի այն աստիճան, որ այսպես, գիտեք, չագուճը վերցած քանդելով գնա առաջ։